Դա ինչպես միշտ սիմվոլիկ քայլ է, սիմվոլիկ քայլ է, նրանք իհարկե չեն կանգնի, որովհետև նրանց անընդհատ Եվրոպայի ղեկավարները, Ամերիկայի ղեկավարները ասում են, որ մենք ձեր կողքին ենք, ամեն ինչ էլ արեք, սպանեք, բանտարկեք, ծեծեք, եկեղեցու վրա հարձակվեք, մենք կասենք, որ դա դեմոկրատիա է, բայց ինչ եք դուք սպասում արևմուտքի էլիտայից, մի խումբ կեղտոտ, հանցագործ, պեդոֆիլ այս խմբից, դուք հետևում եք ինչ է կատարվում արևմտյան մամուլում։ Մարդիկ, ովքեր 1200 անչափահաս 11-14 տարեկան աղջիկ եւ տղա են բռնաբարել Ջեֆրի Էպստեյնի մասնավոր կղզում, որտեղ ում հետ կապված է Բիլ Կլինտոնը, որտեղ եղել է Դոնալդ Թրամփը, այնտեղ այնպիսի բաներ են, այնպիսի մանրամասնություններ են Դոնալդ Թրամփի եւ 11 տարեկան աղջկա մասին, որ ես չեմ կարող կրկնել եթերում, որտեղ եղել է Իլոն Մասկը, որտեղ եղել է Բրիտանիայի Լորդ Մանդելսոնը, որը զբաղվել է նաեւ կոռուպցիայով, իրանից փող է վերցրել, որտեղ Բիլ Գեյթսը Էպշտեյնից խորհուրդ էր խնդրում, թե իր կնոջ մարտինի մեջ ինչպես անտիբիոտիկ լցնել, որ նա չիմանա, որովհետև ինքը սեռավարակ էր ձեռք բերել Էպշտեյնի օրգիաների ժամանակ։